Սեպտեմբերի 1-ին մեր երեխաները գնացին դպրոց, ոմանց համար սա առաջին ուսումնական տարին է, ոմանց համար հերթականը։ Այդուհանդերձ վստահ եմ, որ աշակերտներից, նրանց ծնողներից ու նույնիսկ ուսուցիչներից շատերը չգիտեն, թե ինչու է ուսումնական տարին սկսվում հենց այդ օրը։ Եվ այսպես, դեռևս 4-րդ դարում, ավելի կոնկրետ 325 թվականին Հռոմի կայսեր Կոնստանտին Մեծը տիեզերական մեծ ժողով է գումարել, որի ժամանակ որոշվել է նոր տարվա սկիզբը համարել սեպտեմբերի 1-ը։ Ու քանի որ առաջին դպրոցները հենց եկեղեցունքից էին, որոշվել է ուսումնական տարին սկսել հենց սեպտեմբերի 1-ից։ Սա իմիջիայլոց։ Ուսումնական նոր տարվա սկիզբն ավանդաբար մտահոգությունների մասին խոսելու առիթ է։ Մենք էլ մեր հերթին չխախտելով ավանդույթն այսօր կանրադառնանք, ինչպես ասում են, տարիքով մեծ ու փոքր խնդիրներին։ Սկսենք հանդերձանքից։ Այս տարի հայտարարվեց, որ համազգեստի պարտադրանք այլևս չկա։ Իրականում դպրոցի այսպես ասած պրեստիժի մասին իբր մտահոգտանօրենները ծնողներին լավ էլ պարտադրել են աշակերտների համար միանման հագուստ ձեռք բերել։ Օրենքից ու որոշումներից վերականգնողները թերևս սոցիալական խնդիրներ չունեն ու չեն գիտակցում կամ չեն ուզում ցույց տալ, թե գիտակցում են, որ մեկ երեխայի դպրոց ուղարկելուց առաջ ծնողները միջինը 50-ից 100 հազար դրամ են ծախսում հագուստի, պայուսակի ու գրենական պիտույքների համար, փորձում են գտնել էժանն ու որակյալը, իսկ պարտադրված համազգեստը բնականաբար ավելի թանկ է։ Անվիճելի է, որ արտաքին մի օրինակությունը շրջանցում է սոցիալական բևեռվածության խնդիրը, որևէ աշակերտ մյուսի մոտ չի կարող պարծենալ, թե հագուստը բրենդ է։ Այդուհանդերձ կրկնում եմ, յուրաքանչյուրը իր հնարավորության սահմաններում ընտրելու իրավունք պետք է ունենա։ Դրամահավաքից մինչև պարտադրանք, հորի վարկ ու բարքերից մինչև բարոյականություն, միջնակարգից մինչև ավագ դպրոց, գնացել, տեսել ու պատմում է Հերմինե Բաղդասարյանը։ Թերևս ոչ մի համակարգում այնքան փոփոխություններ չարվեցին, որքան կրթության։ Էլ Բոլոնիայի գործընթաց, 12-ամյա կրթություն, էլ տնորենների արտահերտ ու աննախադեպ հավաստագրում, քննական նոր համակարգ, չխոսենք դասագրքերի հետ կապված դժգոհություններից, որոնց միջամտեց անգամ օմբուդսմենը։ Սթրեսը սթրեսի հետևից հերիք չէ, հիմա էլ նոր ուսումնական տարին։ Ծնողների համար նոր հոգսեր, նոր պարտքեր, երեխաների համար նոր այն էլ թանկարժեք հագուստով ընկերներին ներկայանալու առիթ։ Բնականաբար այդ օրերին առևտրի կենտրոններում ասեղ գցելու տեղ չկար։ Ուզում եմ, որ օրերս թազա լինի։ Ինչի՞։ Որովհետև սաղ երեխեքին էլ թազա է։ Համ երեխայի գնում ենք։ Նարինեն մոտ 2 ժամ շրջում է տոնավաճառում, բայց դստեր համար հարմար գնով կոշիկ այդպես էլ չգտավ։ Փոքրիկն ամենալավն է ուզում, իսկ ծնողը մատչելին։ Եվ այսպես սկսում է փնտրտուքը։ Բայց ես այդ քանը մեծ չեմ, բայց մի հատ է տակիս մայքրոֆոնը։ Կոշիկ ուզես չառա, իմ ուզածը առա։ Այդ օրերին հագուստի, ինչպես ամանորի նախաշեմին սնդամթերքի գները թարսի պես բարձրանում են։ Գները կասեք։ Չեմ ասի, թանկ ա։ Դու որ գասեր պատե սառը, քեզ էլի կտամ բեժանգով։ Օրինակ ինչքան է նստում ձեր վրա մի երեխայի ծախսը։ Մորը արծա, ինձ ծախսը։ Ինչի՞ տատին ավելի շատ չի ծախսում։ Ահա, բայց չի աշվում։ Վաճառողները վստահեցնում են, որ ամեն ինչ մատչելի է, բայց առևտուր չկա։ Ինչ արժեն։ Իսկ ընդհանրապես այս օրերին առևտուրը լավ է եղել։ Չէ, միջի։ Փոխարենը կարի արեստանոցներում մանկական տաբատը կարճացնելու հերթ է գոյանում։ Ամբողջ տարին սպասում ենք, իսկ սեպտեմբեր մի նոր տարի, մի ուրախություն, որ մենք աշխատենք։ Այս օրերն է, որ աշխատում ենք։ Միջին հաշվարկով մեկ երեխայի համար մոտ 100 հազար դրամ է անհրաժեշտ, որպեսզի քիչ թե շատ բաց ճակատով ներկայանա դասընկերներին, բայց ինչպես ասում են, ամեն մեկը գնումները կատարում է ելնելով քսակի պարունակությունից։ Վերցնենք օրինակ 10 հազար դրամ և տեսնենք, թե ինչ կարելի է գնել։ Կսկսենք առաջին անհրաժեշտ պարագաներից։ Բարև ձեզ, ինչ արժեն։ 6000 եք ծախել, ինքով կտամ ձեզ։ Կտակ, շնորհակալություն։ Այժմ հերթը գրենական պիտույքներինն է։ Пролетели каникулы летние, беспощадно оставив нас. 10000 դրամը ծախսված է, արդյունքում ունենք միայն պայուսակ եւ մի քանի անհրաժեշտ գրենական պիտույք։ Իսկ ահա օգոստոսի 31-ի գիշերն ամենադժվարն է։ Երեխաները չեն կարողանում քնել անհամբերությունից ու հուզմունքից, ծնողներն էլ արած եւ հետագա պարտքերի հոգսից։ Ու
Ու մինչ սեպտեմբերի 1-ին աշակերտները թիթիս-թիթիս ցուցադրում են իրենց պայուսակները, հագն ու կապը, ծնողները մտածում են ընտանեկան բյուջեի հերթական ճեղքվածքի մասին։ Եվս մի փորձություն, որն այս անգամ պետք է հաղթահարեն ավագ դպրոցի սաները։ Նոր միջավայր, ծանոթություններ, ինքնահաստատման խնդիր, ինչը պետք է հաղթահարեն հատկապես տղաները։ Ինչևէ, ուզենք թե չուզենք, սա է իրականությունը, ինչի հետ հաշտվում ենք և այդպես էլ ապրում։ Իսկ առաջին անգամ առաջին դասարան գնացողներին և նրանց ծնողներին դեռ 11 սեպտեմբերի 1 է սպասվում։ Հերմն է Բաղդասարյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։ Մեկը լավ է, երկուսը բավ է, երեքը ցավ։ Հավանաբար շատերը չեն հասկանում ասվածի իմաստը, կամ հասկանում են, սակայն շրջանցում են։ Հակառակ դեպքում Հայաստանում տարեստարի չէր աճի ալկոհոլիզմով տառապողների թիվը։ Հայտնի է, որ հայերս ուտող խմող ազգ ենք, միշտ պարտանում ենք, որ հայկական գինին հազարամյակների պատմություն ունի, չենք մոռանում նաև մեր կոնյակի մասին, բայց օգտագործում ենք հիմնականում օղի, այն էլ ցածրորակ։ Թե ինչ վնաս է ասնում դա մեր առողջությանը, ուսումնասիրել է Եվքիչյանց կներկայացնի Արմեն Աթալյանը։ Հիմա ուզում եմ խոսել խմիչքի չափից շատ օգտագործման, նույնը թե չարաշահաման, այլ կերպ ալկոհոլիզմի մասին։ Տարօրինակ է, բայց փաստ, արփեցողները հիմնականում սոցիալապես անապահով են, այդուհանդերձ վաստակած կամ անգամ պարտքով վերցրած չնչին գումարով գերադասում են 1-2 շիշ օղի գնել։ Ես գնում եմ գինետուն, դարդերս մորանալու, հայտնի երկի հայտնի տողերը բնականաբար այս մարդկանց չեն վերաբերվում, քանի որ հարբեցողները շատ ժամանակ կործում են նաև մտածելու ունակությունը։ Խորհրդային տարիներին հայաստանցիները հաճախ էին հպարտանում, որ մեզ մոտ թափարան, ավելի շատ ռուսերենով հայտնի վիտրիզվիցել չկա, այսօր էլ չկան, սակայն կարիքը կարծես զգացվում է։ Ալկոհոլից կախում ունեցողների թվով դեռ չենք հասել Ռուսաստանին, սակայն այսպես շարունակվելու դեպքում հնարավոր է հասնենք և նույնիսկ անցնենք։ Անվիճելի է, որ վաղ կանխարգելումն ավելի ճիշտ է, քան պայքարը արդեն տարածում ստացած չարիքի դեմ։ Ուստի կարծում եմ պատկան մարմիններն արդեն այսօր պետք է մտածեն գործնական լուրջ քայլերի մասին, ինչը ոչ միայն կկանխի ալկոհոլիզմի տարածումը, այլև կնվազեցնի առկա ծավալը։ Մեզանից յուրաքանչյուրը առավոտը սկսում է յուրովի, մեկը թեյ խմում, ինչպես ես, մյուսը սուրճ, շատերն էլ նախապատվություն տալիս են ալկոհոլին, հիմնականում թունը։ Դրա ազդեցությունը նորանոր չափաբաժիններ ընդունելու դեպքում պահպանվում է ամբողջ օրվա ընթացքում։ Ժամանակին օրը նույն կերպ էր սկսում նաև Սիմոնը, օր ու գիշեր օղի հայթայթելու բարդ գործով էր զբաղված, իսկ սկզբում ամեն ինչ այնքան անմեղ էր թվում։ Քիչ խմելով, քիչ-քիչ-քիչ, մի հատ է դառնում 2 հատ, 2 հատ 3 հատ, 3 հատ 4 հատ, ու արդեն մեկ էլ տեսնում ես, հետ չես կարում քո կամքը իրապետես։ Հիմա Սիմոնը խմելը թողնելու ճանապարհին է, ինքնակամ եկել է նարկոլոգիական կլինիկայում բուժվելու, նրա օրինակին հետևողները քիչ են, ասում են կլինիկայի մասնագետները, խորհրդային տարիների նման այլևս ոչ մեկին այստեղ ստիպողաբար չեն բերում։ Այստեղ մեծ նշանակություն ունի հիվանդի ցանկությունը ձերբազատվելու հիվանդությունից, մեծ նշանակություն ունի հիվանդի ցանկությունը, ես ասեմ, սա կախվածության հիվանդությունները բոլորը, այդ թվում նաև խմիչքի չարաշահումը, մենք բժիշկները սիրում ենք ասել, դա գիտակցության հիվանդություն է։ Բուժման տևողությունը պայմանավորված է դիմողի վիճակով, դա էլ իր հերթին ալկոհոլի որակով, որն օգտագործել է պացիենտը։ Անվորակ սպիրտային խմիչքներ են, ամենաէժան սպիրտային խմիչքները, որոնք երբեմն ոչ թե էթիլ սպիրտ են, այլ մեթիլ սպիրտ են, նրանք շատ շուտ օրգանիզմի առողջությունը շարքից հանում են։ Առաջերտին դուրս է գալիս լյարդը, որը առաջին օրգանը, որը ախտահարվում է, լյարդը շարքից դուրս գալիս, արդեն բոլոր օրգան համակարգերը իրենց հերթից սկսում են, սկսած նյարդային համակարգից, մնացած ներքին օրգան համակարգերից, գլխուղեղից, բոլորը։ Այրող հեղուկի պարբերական ներգործության հետևանքով, սակայն, միայն լյարդն ու երիկամը չեն շարքից դուրս գալիս, մարդը գիրանում է, խախտվում է նյութափոխանակությունը և… Նրանց մոտ ժամանակի ընթացքում սկսում է տեստոստերոնը նվազել։ Այսինքն սեքսը չեն ուզում, կոպիտ ասեց։ Ժամանակի ընթացքում, այո, արդեն իրենց մոտ ցանկությունները… Սեռական ցանկությունը դեռ մի կողմ, նույնիսկ դրա առկայության դեպքում հարբեցողներից շատերի համար ոչինչ չի փոխվում։ Ժամանակի ընթացքում իհայտ եկող անկարողությունն այլևս բացառում է թեժ գիշերները։ Ալկոհոլի չարաշահման դեպքում, մասնավորապես այսպես կոչված ուժեղ ոգելից խմիչքների չարաշահման հետևանքով, տուժում է նաև անոթային համակարգը,
իսկ պոտենցիայի հիմքում ընկած են առողջ անոթները և լավ արյունալեցումը։ Տասնյակ տարիներ նույն սեզոնին իշխանը զբաղված է իր աճեցրած մրգերից, թթի ծիրանի և խնձորի օղու թորման գործով։ Ամեն ինչ գիտե այս խմիչքի որակների մասին, որին 1 գրամից քշաքար չի ավելացնում։ Արդյունքում ստացվում է ոչ թե ալկոհոլային ըմպելիք, այլև ինչ որ տեղ բարձրակարգ դեղ։ Երկու անգամ մի անգամ քաշվում է, երկրորդ անգամ էլ է նորից քաշվում, գալիս է մաքուր, մինչև 80-90 գրադուս գալիս է։ Ընթացքում արդեն գոր արդեն վերջանում է, գրադուզը քչանում է։ Որքան է? Հա, 60։ Օգտակար է լրիվ ամեն ինչով։ Տան պայմաններում ստացված խմիչքը գործարանեինի հետ նա ոչ մի դեպքում չի խառնի։ Մկրտիչը խմելու երկար տարիների փորձ ունի։ Կյանքում ամեն տեսակի խմիչք էլ փորձել է։ Խմելու պրոցեսին մեծ տեղ տված արվեստագետները իրենք նաև խոսում են, ավելի շատ կարևորում են ոնց որ քաշած օղի լինի։ Ունենք իռլանդացի լավ ընկեր, որը միշտ այցելելուց բերում է հենց իրենց տարբեր տեսակի վիսկիները։ Մեծ առումով ասեմ, որ իրենք լինելով այստեղ զարմանում են մեր խմիչքի հանդեպ մոտեցում, այսինքն որ մեր մշակույթը խմելու ավելի տարբեր է, քան իրենք, որը ըստ էության կովկասյան բան էլ կա դրա մեջ, ասենք երկար ճառեր ասել, մենք օրինակ առանձին չենք նստի երբեք խմենք։ Խմիչքը, սակայն, ամենևին էլ ոգեշնչման միջոց չէ արվեստագետների համար, ասում է նկարիչը։ Դա ընդամենը կացրատիպ է, պարզապես ալկոհոլի ինկերակցությամբ շփումը դառնում է էլ ավելի ազատ և անմիջական։ Դա ինչ-որ տեղ մշակույթ է, ամեն ազգի մոտ տարբեր։ Սովորաբար օրվա վերջում, աշխատանքից հետո երկու բաժակ ուղղակի օրվա հոգսերը թոթափելու համար։ Ինձ մոտ ևս երբեմն լինում է ցանկություն մի բաժակ գցելու, չնայած ես լրագրող եմ, արվեստագետ չեմ։ Կարելի է։ Ուրախությունը ուրախություն, առիթը առիթ, սակայն պետք չէ մոռանալ խմիչքի չափի և դրա օգտագործման նպատակների մասին։ Հակառակ դեպքում կարելի է շատ արագ հայտնվել անդունդում։ Մարդը, որը փորձեց շշի մեջ խեղդել իր խնդիրները, մի օր ինքը պարզապես կդառնա շշի գերին։ Արմեն Աթելյան, Նարեկ Եղիազարյան, Ալբերտ Եդիգարյան, Հովհաննես Չապարյան, ժամը լրատվական։